Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ շփումն է։ Դե ինչ, նախ մի երկու բառով գանք երևի թե Մոսկվայից, այնտեղ օդանավակայանները փակ են, որովհետև ամբողջ գիշեր եւ այս պահին էլ առավոտյան ամենայն դեպս անօթաչուներով ուկրաինական կողմը պարզապես քրքրում է Մոսկվան եւ կարծես թե Մոսկվայի բնակիչները, ռուսները եւ մնացածները, ռուսաստանցիները նոր սկսում են զգալ, թե ինչա պատերազմը։ Այո, շատերս ունենք հարազատներ Ռուսաստանում բնակվող, ովքեր որ մեզ մշտապես ասել են, որ այդ պատերազմը մեր վրա չի էլ երևում, տենց մենք հիմա ձեները արդեն լսելի են։ Եվ քանի որ այս հարձակումների պատճառով Մոսկվայի օդանավակայանները փակ են, ես առաջարկում եմ բան անենք, մի հատ էլ ընտրություն կազմակերպենք, տեսնենք քանի հատիկ ձայն կհավաքեն այս ուժերը այստեղ, հիմա էլ հո չեն կարողանալու հետ բերեն։ Բայց երեկ էլ տեսանյութեր էին տարածվում, որ բենզինի խնդիր կա, ես անկեղծ ասած այդքան էլ տարբեր մարզերում տարբեր խնդիրներ կլինեն, համենայն դեպս այնպես հասկացա, որ գոնե հարավային հատվածում բենզինի խնդիր կա եւ հերթեր էին, եթե հանկարծ սա սխալ տեղեկությունը կխնդրեմ YouTube-յան ալիքի տակ մեկնաբանությունների դաշտում սրա մասին գրեք, կարծեմ Կրասնոդարի շրջանում էին ասում ու հերթերը բան են, ամեն դեպքում ծանր վիճակում է Ռուսաստանի Դաշնությունը եւ ես զարմանում եմ այն մեր կես միլիոն հայության վրա, ովքեր որ ամեն դեպքում քվեարկեցին, որ մենք լինենք Ռուսաստանի կազմում։ Այսինքն մեր ընտրողներից կես միլիոն մարդ համարում է, որ ճիշտը Հայաստանի, Ռուսաստանի կազմում ընդգրկվելն է։ Դա ընտրությունների արդյունքներում արտացոլվել է։ Եվ քանդվող ծանր տնտեսական իրավիճակում գտնվող Ռուսաստանի կազմում, եթե Ռուսաստանն էլ չլինի, ցանկացած երկիր, ես ուզում եմ հասկանամ, ոնց ենք մենք մտածում, էլի, մենք ինչ ենք, մազոխիստ ենք, ինչ ենք, մենք ուզում ենք առաջ նայել, առաջ գնալ, թե անընդհատ պետքա կախվենք ինչ-որ անցյալի փեշերից ու մնանք այդտեղ։ Անցյալ ամեն մարդու համար իր անցյալը իհարկե ամենահաճելի հիշողություններից է իր անցած կյանքն է, որ կարա հիշի, գնահատի ինչ-որ ձև իր անցյալը, բայց պետության մասին խոսելուց մենք պիտի միշտ նայենք վաղը։ Հիմա մարդիկ ասում են, չէ, գնայինք Ռուսաստանի կազմում ընդգրկվեինք, հասկանում եք, մի վայր, որտեղ որ ծանր արդյունաբերությունը այդ հսկայական երկրում, ծանր արդյունաբերությունը արդեն պայթում է պարզապես, չեն կարողանում աշխատել, որովհետև անհրաժեշտ պարագաներ չի ներկրվում, սանկցիաների տակ են, իսկ ծանր արդյունաբերությունը այդ այն ոլորտն է Ռուսաստանի համար, որը որ պահում էր ամբողջ Ռուսաստանը։ Եվ այս կոռուպցիոն համակարգը, որը որ կա Ռուսաստանում, ախր շատ լավ գիտեք էլի ոնց է, իսկապես ուզել եք, որ մտնենք մենք այդտեղ։ Թողնենք սա, գանք մեր առօրյային, ուրեմն քաղաքականության հետ ոչ մի առնչություն չունեցող Սամվել Կարապետյանը փոքրիկ հարցազրույց էր տվել, որտեղ որ հետեւյալ կոչն էր անում։ Եկեք լսենք։ Ասում է. առաջարկում եմ ստեղծենք համակարգող խորհուրդ, ուղիղ եթերում շփվենք, խնդիրները մեր ժողովրդին բացահայտենք, հասկանանք որն է ճիշտ, գնանք այդ քայլերով, ասել է նա։ Այսինքն կոնկրետ հայտարարություն էր արել ընդդիմադիր ուժերի համախմբման process սկսել։ Իմի տեսեք, ինչու եմ ասում քաղաքականության հետ զերո առնչություն ունեցող։ Այս խելքով մարդիկ ուզում էին վարչապետ դառնալ։ Ես թույլ տվեք ձեզ մի բան հուշեմ, Սամվել Կարապետյան, Քոչարյան Ռոբերտ, որդ ուզում եք լինեք։ Դուք ու քաղաքականությունը դրանք շատ տարբեր բաներ են, որովհետև քաղաքականության մեջ խոսքդ պիտի հաշվարկած լինի։ Եվ դու կարող ես անել արտահայտություններ, որոնցից հետո ինչ-որ process սկսել արդեն լինի սուտ։ Հասկանում եք, հիմա ասեմ ինչ նկատի ունեմ։ Իմիջայլոց հենց այդպես էլ Արցախի մասով են բանակցել, առանց իրենց խոսքի կշիռը
ըմբռնելու, առանց երկրորդ, երրորդ քայլեր մտածելու, այ հենց այդպես հաղթանակը մսխեցին ու տարան հանձնեցին։ Նայեք, երբ որ Սամվել Կարապետյան դու ասում ես ընդդիմադիր ուժերի համախմբման process սկսենք, դա նշանակում է, որ դու ընդունում ես ընտրությունների արդյունքները եւ դու քեզ տեսնում ես ընդդիմադիրների դաշտում, այսինքն դու չես կարող ասել ես չեմ ընդունում արդյունքները, բայց ես ընդդիմադիր եմ։ Այդպես չի լինում։ Ընտրությունների արդյունքներն են արտացոլել, որ իշխանությունը սա է, ընդդիմությունը սա է։ Այսինքն դու ընդունում ես, որ դու ընդդիմություն ես, քիչ ձայն ես հավաքել, եւ դու ընդունում ես, որ բոլորն էլ ընդդիմություն են։ Խորհրդարանական կամ արտախորհրդարանական։ Բա որ ընդունում ես, որ դուք ընդդիմություն եք եւ ընդդիմադիրներով ինչ-որ process եք ենթադրենք ուզում սկսեք։ Բա ի՞նչն եք վիճարկում հիմա։ Ի՞նչը։ Դուք ընդունում եք այդ արդյունքները։ Քաղաքականությունը խոսքի արվեստ է նաեւ։ Երբ որ դու ես բառը օգտագործում ես, դրանից հետո չես կարող այն մյուսը վիճարկես, որովհետեւ այստեղ արդեն սա ասել ես։ Սա փոքրիկ խորհուրդ էլի, տամ մի քիչ աճեք, գոնե մի քիչ աճեք, որ հետաքրքիր լինեք քաղաքացիների համար, այլապես քաղաքացիներին ոչ թե հետաքրքիր եք քաղաքական իմաստով, այլ քաղաքացիները նստած նայում են հանկարծ մի անես բան չանեք, որ մեր պետությունը ծակեք, փչացնեք, վնասեք, փշրեք, ոնց որ արել եք մշտապես։ Խոստովանում է, որ մի քիչ ամեն մեկը շատ ավզին վերցրել։ Իսկապես, այդպեսի բան է խոստովանում, ասում մենք բանա մեծ կարծիք ունենք մեր մասին, գիտենք, որ մենք, չգիտեմ, բա որ ստեղ նստած, ասում եք, ես խափում են։ Ասում եք, չէ, ասում եք, ապրո ջան, դու տենց շատ մի բաների, քեզ խափել են, թե յանի դու ունես աջակցություն Հայաստանում։ Այդ փողերդ էլ չեն փրկելու։ Ինչի էին ձեր են Ալիկ Ալեքսանյանից սկսած, մյուսներից վերջացած ձեր համակիրները ինձ անձնական սպառնալիքներ ուղարկում։ Փոխանակ ասեն շնորհակալություն գնել ջան, որ հուշում ես, որպեսզի մենք պատկերը ավելի լավ հասկանանք։ Ինչի՞ համար, դե տեսնում եք, որ դուք տարական շփման մեջ մարդկանց հետ չեք կարողանում մտնել, անգամ երբ որ այդ մարդկանց խոսույթից, թեկուզ քննադատական խոսույթից կարող եք շահույթ ստանալ։ Ու անուն էլ դնել, թե գոնե տնտեսապես մտածելով, բիզնեսի մտածելակերպով, գոնե այս տարական բանը պիտի զգայիք ու ընդունեիք։ Չեք ընդունել, ձեր գործն է, ու ես շատ ուրախ եմ այդ կապակցությամբ։ Իհարկե մի կողմից տաճ, օրինակ նույնը Վազգեն Գալստանյանի ժամանակ եղավ։ Նրան էլ ասում ենք ախպերետի, որ տենց ես անում չի լինելու, սենց արա։ Հարցակվել էին վրաներս։ Տեսեք ինչ ստացվեց։ Ստացվեց են ինչ որ ստացվեց։ Դրանից առաջ էլ միշտ էլ ասել ենք, ազնվորեն ասել ենք։ Բայց դուք նստած նայում եք մեր հաղորդումները, ոչ թե լսելու եւ մեր ասացի շուրջ մտորելու համար, այլ որպեսի մի բան գրեք, տակը մի կեղտոտ ընտանեկան դաստիարակությունը ձեր ցույց տակ, բացասական կամ անդաստիարակություն է սպարագայում։ Դա է ձեր գործողությունները, գործունեությունը։ Դուք թշնամանք եք փորձում ստեղծել հայկական իրականության մեջ, հայ ժողովրդի մեջ ու պահպանել այդ թշնամանքը։ Գիտեք, օրինակ, այս արցախցիների հետ կապված էլ ինչքան ուզեցաք, չէ՞, հակադրեք, թշնամացնեք, որ այ տեսեք Փաշինյանն ասում է ինչի բոլորը չեք զոհվել, բան, բայց այնպես բան չի ասել, էլի։ Ռեալ հարց է տվել, ասում է Արցախի վերնախավին է վերաբերվում խոսքը։ Դուք քիչ եք զոհվել։ Չի ասում է անպայման զոհվեիք սիրտս հան, չէ։ Ձեզանից մեկը կամ ձեզանից մեկի տղեն։ Ինչի մի հոգի չկա։ Բայց հարց է սա, բայց հարցը հանրությանն էլ է հուզում, է։ Բայց պլեն հանձնվելուց սիրուն գնացիք, պլեն հանձնվեցիք։ Ու երբ որ ասում են ինչի չեք զոհվել, այ հենց այդտեղ շատ կարևոր բան կա, հիշում եք, երբ որ նոր պլեն էին հանձնվում, ինչ խայտառակություն է ես դա որակում, որ նրանց ուղեղի մեջ այնքան ինֆորմացիա կա, որ նրանք իրավունք չունեն պլեն ընկնեն։ Ու դա Հայաստանի դեմ դանոս են տալու։
Հայաստանը ծանրագույն իրավիճակներում այ ու այդ ամեն ինչի հետևանքները այս իշխանությունն է պիտի հետո քաշի։ Բայց դա ինք հարցնում։ Հիտլերի պես մարդը դրեցին ki իրան սպանել։ Խի որ պլան չընկնի ոչ թե որ խայտարակություն է դա, այլ որովհետև այստեղ լիքը բան կա, որը կստանան հատուկ ծառայությունները կստանան, դու չես կարա չասես դա։ Մտել եք թշնամանք հարուցելով, այսօր աշխատանքի գալուց տաքսու վարորդը երիտասարդ արցախցի էր։ Ես ձեզ ասեմ, ձեզանից 1 միլիոն անգամ ճիշտ ու լավ էր գնահատում իրավիճակը։ Իհարկե մենք բոլոր դեպքերում իրար հետ համաձայն չենք, բայց ընդհանուր առմամբ ինքը պատկերը շատ լավ հասկանում էր։ Գնացեք խելք սովորեք։ Ոնց որ էդ էլ արդեն չի աշխատում։ Հիմա ցույց տամ ես ձեզ ձեր հայրենասիրությունը։ Կուզեք։ 2025 թվականի դեկտեմբերից առ այսօր դատախազության միջնորդագրերի կատարման արդյունքում Սևանա լճի ափամերձ բացարձակ նիշից ցածր 60 հողամասերում ապամոնտաժվել, քանդվել է ապօրինի կառուցված հիմնական եւ ոչ հիմնական 162 շենք-շինություն Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի կողմից լուծվել դատարեցվել է 2 պայմանագիր։ Այս մենակ Սևանն է դեռ։ Դատախազությունը 2025 թվականի դեկտեմբեր, ես զարմանում եմ, թե սենց կարևոր նյութը այդ լրատվական կայքերը, այդ հեռուստա ալիքները, լրաբերներն ու հազար բան, ինչի չեն ասում, որ հանրությունն իմանա, խեք թաքցնում, խեք ձեր դիտորդների հետ այդքան անազնիվ։ Դատախազությունը 2025 թվականի դեկտեմբերի 11-ին հայտարարել էր, որ մեկնարկել են Սևանա լճի ափամերձ տարածքներում բացարձակ նիշից ցածր հողամասերում ապօրինի կառուցված շինությունների ապամոնտաժման աշխատանքները։ Դատախազությունը միաժամանակ տեղեկացրել էր, որ ապօրինի շինությունների քանդման աշխատանքները շարունակվելու են 26 թվականին։ Հիմա մի քանիսի անունները կարդամ, տեսեք այդ 162-ի մեջ ովքեր են մտնում։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանին փաստացի պատկանող առանձնատան բացարձակ նիշից ցածր հատվածում գտնվող պարիսպները եւ թեկա հարթակը։ Դատախազությունն առանձնատան վերաբերյալ հայց է ներկայացրել իրավասու դատարան։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին նախագահ Սամվել Նիկոյանի որդուն փաստացի պատկանող առանձնատունը։ Հայաստանի Հանրապետության կրթության եւ գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանի եղբոր կողմից բացարձակ նշից ցածր հողամասում ապօրինի կառուցված քոթեջը, Գեղարքունիքի նախկին մարզպետ Ռաֆիկ Գրիգորյանի որդու Կարեն Ռաֆիկի Գրիգորյանի կողմից ապօրինի կառուցված քոթեջը, Հայաստանի Հանրապետության ոստիկանության նախկին պետ Վլադիմիր Գասպարյանի կողմից ապօրինի կառուցված Սևանի առանձնատան բացարձակ նշից ցածր հատվածում գտնվող պարիսպը, բետոնե հենապատերը, թեկահարթակը եւ այլ շինություններ։ Դատախազությունը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցով ի թիվս այլնի պահանջում է Վլադիմիր Գասպարյանից ու նրան փոխկապված անձանցից բռնագանձել այդ առանձնատունը։ Հիշեցնենք, որ վերոնշյալ միջնորդագրերից բացի դատախազության կողմից դատարան է ներկայացվել հայցեր, որոնք ի թիվս այլոց վերաբերվում են ոստիկանության նախկին պետ Վլադիմիր Գասպարյանի կողմից ապօրինի կառուցած Սևանի առանձնատանը, Գեղարքունիքի մարզի Դրախտիկ համայնքի առաջին փողոց 97 ասե։ Հարսնակար հյուրանոցի վարչական համալիրին Սևան քաղաքի Երևանյան խճուղի 50 հասցե։ Հարսնակար հյուրանոցի քոթեջներին Սևան քաղաքի Երևանյան խճուղի 48/6 հասցե։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ ՀՀ ազգային ժողովի նախկին падգամավոր Ռուբեն Հայրապետյանի կողմից ապօրինի կառուցված Սևանի առանձնատանը Սևան քաղաքի հանգստի գոտի 3-րդ փողոց 38 հասցե։ Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի կողմից ապօրինի կառուցված Սևանի առանձնատանը Գեղարքունիքի մարզ Դրախտիկ համայնքի առաջին փողոցի 71 հասցե։
Կապավոր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Արման Հակոբյանյանի կողմից ապօրինի կառուցված Սևանի առանձնատունը Գեղարքունիքի մարզի Դրախտիկ համայնքի առաջին փողոց 88 հասցե։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության եւ Գեղարքունիքի մարզի դատախազության կողմից պետական շահերի պաշտպանության հայց հարուցելու լիազորության շրջանակներում կատարված ուսումնասիրությունների արդյունքում հանցագործության մասին հաղորդումներ են ուղարկվել նախաքննական մարմիններ, նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Դատախազությունը 26 թվականի մայիսի 12-ին տեղեկացրել էր նաև, որ գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունը միջնորդագրեր է ուղարկել Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի այսուհետ ՊՕԱԿ տնօրենին եւ շրջակա միջավայրի նախարարության գլխավոր քարտուղարին ՊՕԱԿ-ի եւ Նազիկ Ամիրյանի միջև 2007 թվականի դեկտեմբերի 26-ին, ինչպես նաեւ ՊՕԱԿ-ի եւ Վարշամ Ղարիբյանի միջև 2005 թվականի օգոստոսի 2-ին եւ 2006 թվականի հունվարի 19-ին կնքված Սևանա լճի ափամերձ հողամասերի վարձակալության պայմանագրերը լուծելու, դադարեցնելու ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու վերաբերյալ։ Ի պատասխան քաղաքացիների այն մտահոգության, թե ինչու է կապամոնտաժում շենքը, եթե այն կարելի է տալ սոցիալապես անապահով ընտանիքներին, տեղեկացնենք, որ Սևանա լճի 1905 մետր բացարձակ նիշից ցածր տարածքները հանդիսանում են ջրածածկման ենթակա եւ ափամերձ պահպանության գոտի։ Կառավարության 2008 թվականի դեկտեմբերի 18-ի 1563N որոշմամբ սահմանված է, որ Սևանի լճի մակարդակի բարձրացման հետևանքով Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված ջրածածկման եւ ողողման ենթակա տարածքները ներառում են Սևան ազգային պարկի լճի ջրային սահմանից մինչեւ 1905 մետր բացարձակ նիշը։ Այսպիսով, ապամոնտաժվող կառույցներն այլ նպատակով փոխանցելու առաջարկներն իրավական հիմք չունեն, քանի որ նրանք գտնվում են ջրածածկման ռիսկի ներքո եւ կարող են հայտնվել ջրի տակ։ Դրանց նկատմամբ սեփականության որևէ իրավունք չի կարող գրանցվել, արգելված է ՀՀ օրենսդրությամբ։ Դրանց գրությունը վնասում է Սևանա լճի էկոհամակարգը, լճի մաքրությունն ու ջրի որակը։ Հիմա առաջին հայացքից լավ հասկանալի է, քաղաքացիներ ասում են, դե հա հասկացանք, դատախազությունը աշխատում է, 162 շենք-շինություն քանդման ենթակա են, մի մասը քանդվել են, մի մասը այդ պրոցեսի մեջ են, որովհետև նիշից ցածր են, որովհետև ապօրինի են, դե դրանց ապօրինությունները բոլորս էլ հասկանում ենք, բայց դա ես ձեր ուշադրությունը շատ կարևոր երկու հանգամանքի վրա եմ ուզում հրավիրել։ Մեկը հետեւյալն է, որ Սևանի էկոհամակարգը ոչ միայն ջրի որակը եւ այլն, այլ Սևան ազգային պարկը, այնտեղ ժողովուրդ ջան, ամեն սանտիմետր քառակուսու վրա միլիոնավոր մանրեներ են ապրում, որոնք մանրեներ կլինեն, միջատներ կլինեն եւ ամենատարբեր հազարավոր տեսակի, որոնք որ գիտական բաներին չես կարող վերականգնել, եթե իրեն դու փորում ես, քանդում ես, փչացնում ես, հասկանում եք։ Գումարած սրան, երկրորդը, ինչպես է ձեզ թվում։ Եթե այս մարդիկ այդ նիշից 1905 մետր նիշից ցածր իրանց տուն տեղը դրել են, իրենք էլ լինելով այդ ժամանակ իշխանություն։ Իրենք մտահոգ կլինեին, որ Սևանի լճի մակարդակը բարձրանա։ Իհարկե ոչ։ Նրանք ամեն ինչ անելու են, որ հանկարծ Սևանի ջրի մակարդակը չբարձրանա, որպեսզի իրանք սենց տնից ելնեն, քայլելով գան, ոտերները թռչեն Սևանում եւ մտնեն տուն։ Հարմարացրել են Սևանը, հարմարացրել են իրենց, էլի։ Իսկ Սևանա լճի մակարդակը չբարձրացնելը ողջ Հայաստանին ինչքան վնաս է տալիս։ Դուք այս հաշվարկները արեք։ Սա տարածաշրջանում եւ ոչ միայն տարածաշրջանում ամենամեծագույն քաղցրահամ ջրի պաշարն է մեր։ Որ սրբության սրբոցի պես բան է։ Վստահ եղեք ոչ մի բանով հետ չի մնում ոչ Արարատ սարից, ոչ Արագածից։ Հայկականության սիմվոլ Սևանն է։ Հիմա
Սրանց հայրենասիրություն, հայրենափրկչական մակարդակը են աստիճանը, որ իրանք զավթել են տարածքը, դրանով կապելով Սևանը, որպեսզի ջրի մակարդակն էլ չբարձրանա։ Կառավարիչներն են եղել։ Շարունակենք թեման կարճ դադարից հետո, կարճ դադար մեր եթերում։ Վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ։ Ահա եւ մեր գեղամա գեղեցկու հետ ինչպես են վարվել։ Այսինքն, ինչ են արել։ Մեզ մանիպուլատիվ ձևով հարկադրել են, որպեսզի մենք սիրենք այն ամեն ինչը Հայաստանից դուրս է, եւ ուշադրություն չդարձնենք այն ամեն ինչի վրա, ինչը Հայաստանում է։ Այստեղ է խնդիրը։ Եվ երբ որ խոսում ենք իրական Հայաստանի մասին, այստեղ են ցանկանում ձեր ուշադրությունը գրավել, որ լսեք, սա մերն է, սա Հայաստանի Հանրապետությունն է, ու այս ամեն ինչը մերն է, սա պիտի սիրենք, մենք չենք ասում այն մյուսը մի սիրեք, չէ, բայց սա առաջնայինն է, մեր թե պաշտպանության, թե խնամքի, թե սիրո կարիքը կա այդտեղ, այո, եւ պիտի այդտեղ կենտրոնանալ, դրանից դուրս ինչ է սիրում, ինչ չէ սիրում, քո գործն է։ Եվ այստեղ է, որ սրանք մանիպուլատիվ ձևով սկսեցին խաղալ։ Բա հիմի արկելված է արարդ լեռանը նայել, հա, արկելված է, աչքերդ փակել են, որ դու չնայես, նայի, սիրի։ Ես ասում եմ, այսօր այդ տաքսու վարորդ այդ տղա հետ, որ խոսում ենք ինքը Արցախից, գիտեք ինչ, իրեն էլ եմ խոսում, ասում եմ, ես սիրում եմ Արցախը, ու վստահ եղի, ես սիրում եմ Արցախը շատ ավելի շատ, քան են ռազմաքաղաքական ղեկավարությունը, որ գնացին ու պլեն հանձնվեցին։ Քան են այստեղ եկած ես իմ իրանց ինչ երևակայաս պատգամավորական նախկին Արցախյան այդ կազմ, այդ կուտոկը, ովքեր որ մինչև այսօր գոնե մի անգամ Ալիևին չեն դատապարտել։ Որովհետև չեն հասկանում, որն է իրանցը, որը չէ։ Հիմա Հայաստանը մերն է, բոլորինս է։ Օրինակ եմ ասում եմ, եղբայր, Եվրոպայում ապրող արցախցիներ կան, ու դոսում հա, ոնց չկան, ահա, սում այդ արցախցիներին տեսել ես մի օր միտինգ անելուց Ալիևի դեմ, պաստառներով Ալիևի մասին դուք էթնիկ զտման եք ենթարկվել, հասկանում եք, ես չեմ ենթարկվել, ցավոք սրտի, դուք եք գիտեք ոնց, այո, մենք հայ ժողովուրդն ենք ընդհանուր, բայց ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, իմ պետությունը միջազգայինորեն ճանաչված է, այսինքն որոշակի պաշտպանվածություն, որոշակի բաներ կան, այսպես թե այնպես, բայց դուք էթնիկ զտման եք ենթարկվել, եկել եք Հայաստանում կամ Եվրոպայում, Ամերիկայում, Նիկոլի դեմ եք միտինգ անում, հերիք չի, դեր Քոչարյան Ռոբերտ էլ հանրայինում նստում է, ասում է հայկական կողմն է հրահրել պատերազմ, այդ ինչ որ ասում է, այդ է փորձել ձեզ համոզի, որպեսզի ձեր ներուժն էլ այդտեղ օգտագործի, սա ադրբեջանական ռուպորն է, ինչի ձեր իրավունքների մասին, այստեղի հավաքված այդ կուտոկը, նես մի հատ աշխուժ գործողության չի դիմում, Հայաստանի դեմ չէ, երկրի ղեկավարի դեմ չէ, Ալիևի դեմ, ձեր իրավունքների մասին, միջազգային տարբեր ացիաներում ինչի հանդես չեք գալիս, տես, եթե քո փոխարեն, այդ են սխալ արել է Քոչարյան Ռոբերտը, ով որ ասեց ինքնորոշվողը, ճիշտ է, ինքնորոշվողը արցախցին է, բայց ես լինելով Հայաստանի ղեկավար, ես եմ այդ հարցը լուծում, ինքնորոշվողը ինքն է, բառը ինքը ասում է, չէ, իրա մասին, ինքնորոշվել, ինչ է նշանակում ինքնորոշվել, դու ինքնորոշվողի տեղը որոշողը չես, դու կարաս իրան սատարես, կարաս պաշտպանես, կարաս աջակցես, ամեն ինչ կարաս անես, բայց ինքնորոշվողը ինքն է, եւ երբ որ Արցախին բանակցությունների սեղանից դուրս դրեց, այսինքն ինքնորոշվողին դուրս դրեց բանակցություններից, սա ամենաադրբեջանամետ որոշումն է եղել, ու պատերազմը դարձավ Հայաստան-Ադրբեջան, արդեն, Հայաստանին ներքաշեց բարդ բանի մեջ, եւ Ադրբեջանն էլ ահագին գործեր տարավ մի հետ,
Հայաստանը օկուպացրած է եղել իմ տարածքները, որովհետև ինչ է տեղի ունեցել, ընդեղ ինքնորոշվում են, ուր է ինքնորոշվողը, չկա ինքնորոշվողը, Հայաստանն է որոշել, որ ընդեղ ինչ-որ բան պիտի որոշվի, դե, հասկանում եք, այդ նույն մտածելակերպն է եղել, հիմա, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացին եմ, եթե իհարկե ես կարող եմ քեզ սատարել, աջակցել, կռիվ տալ քեզ հետ հավասար, բայց դուք պիտի ձեր իրավունքները ներկայացնեք տարբերացյաններ, որպես էթնիկ զտման ենթարկված բնակիչներ, որպես հայեր, էթնիկ, ես չեմ կարող, որովհետև եթե ես դա անեմ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացին եմ, ես ինչ որ կերպ թեկուզ մի տոկոսով, 0.1%, բայց իմ պետությունը դնում եմ հարվածի տակ, այդ դու պիտի անես, ես քեզ փորձեմ աջակցեմ, դու այն քայլերը դու պիտի անես, քո թիկունքին ես կկանգնեմ որպես եղբայր, այս տարական բաներն, որ ընկալելի չի եղել, չեն ուզում ընկալելի դարձնել, որովհետև երբ որ Արցախին սա ընկալի, իր մոտ ամեն ինչ կբացվի արդեն, ինչ է իրականում տեղի ունեցել, մնացածը դոմինոյի էֆեկտով կգնա, հիմա այստեղ է, միասնական, չգիտեմ ինչ ճակատ ստեղծենք ընդդիմադիրներով, որպեսի ասեմ ինչ-որ, որպեսի Սևան ազգային պարկ բանից, ազգային պարկից իրենց դաչեկը չքանդվեն, հեռացվեն, որպեսի իրենց ապօրինի բիզնեսները չպետականացվեն, որպեսի իրենց ամենաթողությունը իրագործեն, գիտեք, ես կհասկանայի ցանկացած ընդդիմադիր ուժի, ով որ պայքարում է իշխանությունների դեմ, դա նորմալ է, ամենանորմալ բանն է ժողովրդավար երկրներում, բայց երբ որ ընդդիմադիրը քանդողն է, պետության հերն անիծողն է, հետո գալիս խոսում այն հայրենասիրություն, չգիտեմ ինչ ճառեր են ասում, կներեք, գժի տեղ եք դնում մարդուն, չնայած մարդիկ կան, որ սիրում են, երբ որ իրենց տենց են վերաբերվում, երևի կան տենց մարդիկ, երևի կան, հիմա, այսօր կարդացի, ինչի ոչ մի անգամ չեք լուսաբանել, որովհետև դա կլիներ կրակոց ձեր ոտքին, չէ, որովհետև դուք ենթակա կայքեր եք, դուք թշնաման հրահարելու մասին եք, ոչ թե օբյեկտիվորեն բաներ եք լուսաբանում, սա հենց պատկերն է ձեր, ով եք դուք, եթե դուք Սևանին եք սենց վերաբերվել, եթե որն է, Սևան ինչքան գնացել ենք այն ժամանակները, մի հատ հանրային լողապով էր, ընդեղ կարար մի հատ հասարակ մարդ տուն սարքեր, չէ, պարզա ապորինի, լծակները օգտագործելով իշխանական եւ այլն, պիտի զավթեր ինչ-որ բան, ինչտեղ որ հիմա հետ է քանդվում եւ վերադարձվում է քաղաքացուն, քաղաքացի Սևանը մեր բոլորի հարստությունն է, շատ են խոսում, գիտեք, Ուկրաինայից, չգիտեմ, բանա, հետ են ուղարկում այդ ծաղիկները, այդ գյուղմթերքը բան, այդ խափում է իշխանությունը ձեզ, թե արտանում է իրականում ոչ, ասենք, նամակ եմ ստանում, մարդը Ուկրաինայից գրել է, ասում է գնել ջան, ես ապրում եմ Ուկրաինայում, մեզ էլ շատ ստեղ հարգում են, տենց բան էլ չկա, որ հետ ուղարկեն, բայց ես ուզում եմ էկոնոմիկայի նախարարի Գևորգ Պապոյանի գրառումը ձեզ համար ընթերցել, ժողովուրդ ջան, խնդրեմ, հունիսի 1-ից մինչև հունիսի 17-ը 411 տոննա ջերմատնային բանջարեղեն եւ ելակ եւ շուրջ 1.800.000 հատ ծաղիկ ենք արտահանել, աշխարհագրությունը ըստ ծավալների հետևյալն է. Վրաստան, Ուզբեկստան,
Արաբական Միացյալ Էմիրություններ, Իրանի Իսլամական Հանրապետություն, Ուկրաինա, Բուլղարիա, Կիպրոս, Լատվիա, Ռումինիա, Չեխիա, Ավստրիա, Նիդերլանդներ, Ֆրանսիա, Բելարուս, Ղազախստան։ Սրա տակ ինչ կարևոր բան կա, ես ուզում եմ դա էլ ընկալենք։ Սա նաև աշխարհ ճանաչողություն է։ Տնտեսությունը այնպիսի բան է, այո, որ աշխարհը քեզ քո տնտեսությամբ կարա ճանաչի։ Հավատացեք, Թուրքիայի տեղը ոչ ոք չէր իմանա, եթե Թուրքիան օրինակ շեշտը չդներ իր բնամթերքի եւ տրիկոտաժի վրա։ Չինաստանի տեղը ոչ ոք չէր իմանա, եթե շեշտը չդրվեր այդ տեխնիկական զարգացման վրա։ Իմիջիալոց այդ ամեն ինչը արևմուտքն է արել, այնտեղ արենք։ Էժան աշխատուժի շնորհիվ։ Այսինքն, համ տնտեսությունը դա զարգանում, համ դու քաղաքական հեղինակություն ես սկսում վայելել, որովհետեւ որևիցե մեկի շուկայում ունենալ լծակներ, դա նշանակում է փոխշահավետ գործարքներ, նաեւ քաղաքական դաշտում։ Հիմա ես ձեզ հասարակ բան ասեմ։ Նիդերլանդները, Հոլանդիան, գիտեք, շատերը ասում են, որ դա նույնն է, հուշեմ, որ նույնական են, բայց նույնը չեն, այնտեղ Հոլանդը մի քիչ են նախկին տարածքն է, շատ ավելի ուրիշ բանով, բայց սահման չի, էլի, պետությունը նույնն է, բայց այնտեղ աշխարհագրական որոշակի տարբերություն կա, ընդունված է Նիդերլանդներին, նաև Հոլանդիա ասել ոչինչ։ Ուրեմն Նիդերլանդները աշխարհի թիվ 1-ն է ծաղկի արտադրության մեջ։ Նիդերլանդները բնական ռեսուրս, բնական հարստություն չունի։ Եթե բանը արտահանում, իր հիմնական բանը, ինքը հիմնականում ներմուծող երկիր է, ինչի արդյունքում ինքը պիտի վատ ապրեր։ Բայց ինքը Բենիլյուքսյան երկիր է այսօր։ Այսօր Արևմտյան Եվրոպայի ամենածաղկուն, ամենագեղեցիկ երկրներից մեկն է, եթե ոչ ամենան, հենց։ Ուրեմն ինքը արտահանում է երկու բան՝ ծաղիկ եւ աղյուս, քյարպինջ։ Սա է։ Ընդ որում ծաղիկն է առաջնայինը։ Սա ասում են ապե զենքի բիզնեսը, բան նավթը, բան, շեշտը դրել ծաղիկ, բայց բարձր որակի, շատ sense ինստիտուցիոնալ մոտեցումներով եւ այլն, դա դարձրել են իրանք բրենդ, լրջագույն բրենդ։ Ով ասում է Նիդերլանդներ, հասկանում է ծաղիկ։ Նիդերլանդների նման երկիրը, որ թիվ 1-ն է աշխարհում, առաջարկել է, որ ինքը հայկական ծաղիկի համար պլատֆորմ կստեղծի, նախ փորձի փոխանակում, նախ կփորձի աջակցել, որ ավելի բարձր որակի ծաղիկներ լինեն, որ պրոստը sense չաճացնեն ու ուղարկեն միտեղ, որպեսզի ճանաչելի լինեն դրանք։ Սա գիտեք ինչ է։ Ու սա չեն արել մեր սիրուն աչքերի համար, Նիդերլանդներում չեն նստացել, ինչ կարելի է անել այսօր։ Ահա, եկեք այսօր հայերին օգնենք, sense բան չկա։ Նիդերլանդները Հայաստանի չափ երկիր է գրեթե մի քիչ մեծ, չնայած եթե ջրային ներսի ջրային հատվածը անես ու միացնես ցամաքները իրար, կարող է հենց Հայաստանի չափ լինի։ Մոտ 17 միլիոն բնակչություն ունի։ Միայն Ամստերդամում մոտ 200 տեսակ ազգություն ապրում, կողքի։ Սիրով համերաշ։ Միայն Ամստերդամում, մայրաքաղաքում։ Դա գրանցվել, լեգալ։ Դες երկիրն է։ Ու իրանք հաստատ չեն նստել մտածել, կարելի է հայերին մի հատ sense առանձնացնել էս բոլորից։ Չէ, դա եղել է դիվանագիտական բլոկի կառավարության աշխատանքները, որը կառավարություն, որը ընդունելի է արևմուտքի համար, որովհետև լեգիտիմ է, ոչ թե որովհետև իրանց սրտի ուզածով ագնում, այլ լեգիտիմ է, իրենք գիտեն, որ եթե խոսում են այս մարդու հետ, այս մարդը ներկայացնում է Հայաստանը, ոչ թե լցոնումներ են եղել բան, էլի, ինչպես որ փորձում են այս, սրանք ինչ ես ուզում են փորձեն, մեր խախտումները բան, բա ինչի ընտրա տարածքներում կրկնակվյարկություն չարեցին, չանցկացրեցին, ես կանթերցեմ ձեզ համար, թե ինչու չանցկացրեցին, մնում է հասկանաք խոսքը ինչի մասին է։ Հիմա այս երկրներում ներկայացվում է լրջագույն երկրներ,
Մեր ապրանքը։ Հայկական բրենդը, նայում է, Armenia, made in Armenia։ Սա ճանաչողություն է տալիս քեզ։ Ու սա հենց քաղաքականությունն է։ Սա էլ տնտեսական քաղաքականությունն է, այո։ Եվ պետք է գնալ, պատրաստվել, դիվերսիֆիկացվել, փոփոխության ենթարկել, վերել բիզնեսը պատշաճ տեսքի, որովհետև աշխարհն է արդեն մեր դուռը թակում, կամ մենք ենք աշխարհի դուռը թակում։ Եվ աշխարհը հեչ Ռուսաստանով չի սկսում ու վերջանում։ Այնպես որ կարծում եմ, այստեղ լուրջ վերաբերմունք կդրսևորեն մեր գյուղատնտեսները եւ կփորձեն բարելավել իրենց մթերքի որակը, մթերողներն էլ եւ արտահանողներն էլ կսկսեն կոմունիկացիաներ ստեղծել, աշխատել, ուղղություններ ցույց տալ, թե ինչա պահանջվում Եվրոպայում կամ նման երկրներում, ինչպիսի փաթեթավորում, ինչպիսի սորտ, տեսակ, եւ պետքա փոփոխել, այո։ Վերջ է դա։ Մոռացեք, Ռուսաստանը ինքս ասես աղքատանալու է։ Դառնալու է հերթական հյուսիսային Կորեան, ուզի թե չուզի։ Հիմա կանք այդ խախտումներին, բա ինչի կրկնակվյարկություն չեն նշանակում, գողացան մանդատագողերը, ձայնագողերը, պատկերացնում եք ընդդիմություն այսօրվա իշխանությունը ասում է ձայնագող, երբեմնի իշխանությունը, որ ինչ կա գողացել է, նայեք ինչեր է խոսում։ Հիմա Մարիա Կարապետյանի գրառումն եմ ընթերցում ձեզ համար, չգիտեմ, կարող է չհասցնեմ բացատրեմ, ինչի մասին է խոսքը, բայց կարծում եմ, որ ըմբռնելի կլինի խոսքը ինչի մասին է կոնկրետ։ Խախտումները ազդել են, թե չեն ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Արդեն քանի օր է Հայաստանում ընթանում է մի բանավեճ, թե ինչու կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերաքվյարկություն չի նշանակում այն 3 ընտրատեղամասերում, որտեղ քվյարկության արդյունքները անվավեր է ճանաչել։ Ինչու։ Սա հասկանալու համար անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, թե ինչ բանաձևով են ամփոփվում քվեարկության արդյունքները, եւ կնկատեք, որ արդյունքները ամփոփող բանաձևը առաջին հայացքից մի տարօրինակ բաղադրիչ ունի։ Ճակերտներ, անճշտություններ։ Օրենսգիրքը ասում է, որ որևէ ուժի ստացած քվեների տոկոսը հաշվելու համար նախ անհրաժեշտ է բոլոր ուժերի ստացած կողմ քվեների ընդհանուր թվին գումարել բոլոր ընտրատեղամասերի անճշտությունների թիվը, այս ընտրությունների պարագայում դա ունի հետևյալ տեսքը, օրինակ 1,456,711 ընտրողա մասնակցել, գումարում ենք 4,331, հավասար է 1,461,042 Եվ այդ թվի հանդեպ է, որ օրինակ քաղաքացիական պայմանագրի ստացած 726,818 քվեների տոկոսային կշիռը 49,74,655 100,000-ական է, այսինքն բոլոր ուժերը իրենց վրա պետք է կրեն անճշտությունների ազդեցությունը, սա շահագրգռում է բոլոր ուժերին չստեղծել անհարկի անճշտություններ, որովհետև դրանց բեռը վերջում կրելու են այդ թվում իրենք։ Իսկ անճշտությունները ներառում են 3 անվավեր ճանաչված արդյունքներով ընտրատեղամասերի բոլոր քվեները, 3,411, որոնք գումարվել են մյուս բոլոր ընտրատեղամասերի այլ տիպի անճշտություններին 920 եւ դրանք էլ իրենց հերթին գումարվել են բոլոր ուժերի ստացած քվեներին եւ միայն այդ առավել մեծ թվի հանդեպ է հաշվվել քաղաքացիական պայմանագրի եւ ցանկացած այլ ուժի տոկոսը։ Ինչու են անճշտությունները դառնում բանաձևի մաս։ Մեր ընտրական օրենսգիրքը չի ասում, թե քվեարկություն պետք է լինի, եթե որևէ ընտրատեղամաս կարող է ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Իհարկե, ցանկացած ընտրատեղամաս կարող է ազդել ընտրությունների արդյունքների վրա, ավելին յուրաքանչյուր քաղաքացի կարող է ազդել ընտրությունների արդյունքների վրա, ընտրությունների օրը։
Մեր ընտրական օրենսգիրքը ասում է, եթե ընտրությունների ընթացքում տեղի են ունեցել սույն օրենսգրքի այնպիսի խախտումներ, որոնք կարող էին ազդել ընտրությունների արդյունքների վրա, ընդ որում ուշադրություն դարձրեք, որ ոչ թե այդ տեղամասի արդյունքների վրա, այլ ամբողջ ընտրությունների արդյունքների վրա, որովհետև այդ տեղամասի արդյունքների վրա ազդելու բերումով արդեն անվավեր են ճանաչվել այդ տեղամասի արդյունքները։ Իսկ ինչպես հասկանանք խախտումները ազդել են ընտրությունների համապետական արդյունքների վրա։ Պատասխան. այդ ընտրատեղամասի բոլոր քվեները հաշվելով բանաձևի մեջ որպես անճշտություններ եւ ստուգելով դրանց ազդեցությունը ընտրությունների արդյունքների վրա։ Եվ հաշվելու համար, թե արդյոք տեղ գտած անճշտությունը ազդել են ընտրությունների արդյունքների վրա, մենք պետք է մի պահ այդ անճշտությունները հանենք բանաձևից, ստուգելու համար արդյոք ԲՀԿ-ի դեպքում տոկոսը կբարձրանա եւ կհատի 4%-ը, կստանանք հետեւյալ պատկերը. 3.98% կդառնա 3.99։ Այսինքն ստացվում է, որ երբ ընտրատեղամասերի խախտումների անճշտությունների ազդեցությունը հանում ենք, պատկերը մնում է նույնը՝ շեմի հաղթահարման դիտանկյունից։ Մեր օրենսգիրքը չի ասում ազդեցությունը գնահատելու համար մեկուսացրեք այդ ընտրատեղամասը եւ հավանականության տեսության օգտագործեք գուշակելու համար, թե քաղաքացիները ինչպես կարող էին քվեարկել քվեարկության օրը, եթե խախտումները չլինեին, կամ եթե ինչպես քաղաքացիները կարող են քվեարկել հնարավոր վերաքվեարկության ժամանակ։ Մեր օրենսգիրքը ասում է, արդյոք խախտումները կարող էին ազդել ընտրությունների արդյունքների վրա, եւ դա հաշվարկելու համար տալիս է բանաձև։ Ընտրությունների արդյունքների վրա ազդեցություն ունեցող խախտումների մասին մենք կկարողանայինք խոսել միայն այն պարագայում, եթե անվավեր արդյունքներով ընտրատեղամասերի անճշտությունների թիվը այնքան մեծ լիներ, որ այն բանաձևի մեջ հանել դնելիս փոխվեին ուժերի ստացած տոկոսները շեմերի հաղթահարման իմաստով, ինչպես նաև արդեն ազգային ժողով անցած ուժերի ստացած մանդատների քանակի իմաստով։ Այս ամենը իհարկե ունի նաև իրավաքաղաքական հիմնավորում, այն որ քաղաքացին իրացնում է իր անհատական ընտրական իրավունքը ընտրելու օրը, բայց քաղաքացին քվեարկության արդյունքներ ձևավորում է այլ քաղաքացիների հետ որպես ժողովուրդ, եւ մեկ քաղաքացու ձայնը ժողովրդի քվեարկության համատեքստում պիտի առաջացնի այնքան մեծ ազդեցություն, որ պարտադիր լինի վերաքվեարկությունը։ Իսկ եթե նման ազդեցություն չի առաջացնում, ապա վերաքվեարկությունը դառնում է առանձին խումբ քաղաքացիների կողմից տակտիկական քվեարկությամբ ժողովրդի քվեարկության խմբագրում, որի մասին արդեն շատ է խոսվել։ Եվ տեղակայված են թվերը, հղումը Մարիա Կարապետյանի ազգային ժողովի падգամավոր, խնդրեմ կարող եք մտնել, ծանոթանալ, բանաձևն էլ այնտեղ տեղադրված է, եւ ձեր աչքով կտեսնեք, որ ոչ մի խնդիր այդտեղ չկա իրավական տեսանկյունից հատկապես։ Մենք ժամանակը մի փոքր չարաշահեցինք, եթերում ազատ շփումներ կհանդիպենք։